Բարի երեք օտիկնայք եւ պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտն է։ Աշխարհի տարբեր մայրաքաղաքներում Հայաստանի պետականությունը աճուրդի հանած իշխանությունը շարունակում է խոսել բարձր գաղափարներից, հայրենիքից, հայրենիքը ծխախոտի մնացորդները մաքրելով սիրելուց եւ նախկիններից։ Հաղթանակի երաթոնը մսխած իշխանություն այլևս չի թաքցնում, որ Արցախն իր համար Ադրբեջան է եւ վերջ, իսկ Հայաստանի պետականությունը վտանգված է։ Բարերից զարմանալով ու զայրանալով ըստ էության հասարակությունը կորցրել է թելը, ինչպես կարելի է կանխել գահավիժման այս ընթացքը։ Եվ արդյոք աշխարհակաղակական վերադասավորումների այս փուլում մենք անելիք չունենք։ Ուրեմն, Վաշինգտոնյան երկարատև բանակցություններն արդյոք վերջնական փուլի սկիզբ էին եւ ինչ է կատարվում Հայաստանի շուրջ։ Արժեքների բարոյազրկման ընթացքը եւ վտանգավոր նոր եզրույթ՝ սփյուռքազրկում։ Երաթոնի դառնահամը կամ ինչպես ոտքի կանգնել։ Գործուն քայլերի ժամանակը կամ ինչին ենք սպասում այս պահին։ Պրոֆակտի տաղավարում այս հարցերի շուրջ պրոֆեսիոնալ մեկնաբանություն կտա Արմեն Աշոտյանը։ Արմեն Աշոտյան, կուսակցական եւ քաղաքական գործիչ, Հայաստանի Հանրապետական կուսակցության փոխնախագահ, բժշկական գիտությունների թեկնածու։ 2005 թվականին ավարտել է Եվրախորհրդին առընթեր Մոսկվայի քաղաքական հետազոտությունների դպրոցը, 2007-ին միջազգային հարաբերությունների Մոսկվայի պետական ինստիտուտը։ 2005-ից 2007 թվականներին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման պատգամավոր, 2007-ին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 4-րդ գումարման պատգամավոր, Եվրաինտեգրման հարցերով մշտական հանձնաժողովի անդամ։ 2009-ից 2016 թվականներին Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարար, 2 տասնյակ գիտական աշխատությունների և հոդվածների հեղինակ։ Նորից բարի երեկո, պարոն Աշոտյան, շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք մեր տաղավարում։ Ես ուզում եմ շնորհավորել մեր հաղթանակի օրվա առիթով։ Ցավոք տարիներ առաջ շնորհավորանքները շատ էին, բազմաշերտ, եւ այս օրը մայիսին դժվար պիտի լիներ պայմանավորվել ձեզ հետ հաղորդման հյուր լինելու, բայց երևի հաղթանակի զգացողությունը պահելը կարևոր է։ Շնորհակալ եմ հրավերի համար, ես էլ միանամ ձեր շնորհավորանքներին։ Այդ շնորհավորանքների մեջ դառնություն կա, այդ շնորհավորանքների մեջ ցավ կա, այդ շնորհավորանքների մեջ ամոթ կա։ Ասա առաջ ասում ենք երաթոն, հա, շատերը մոռացել են այդ ինչ, այդ ինչ 3 տոն էր, հա։ Հիշեցնեմ հերթով ու հասկանանք, թե ինչ են կորցրել։ Նախ երկրապահի հիմնադրման օրներ, որը Արցախյան ազատամարտի կարևորագույն գործոններից մեկն էր, իսկ ցավոք այսօր վերածվել է Նիկոլ Փաշինյանին սպասարկող կոնֆորմիստ ամենամեղ բարերով, հա, եթե խոսենք ինչ-որ մի խմբակի, որին ղեկավարում է մի մարդ, ում համար իշխանազավթումը 18 թվականի ավելի կարևոր էր, քան Արցախյան ազատամարտը, եւ ցավով հիշեմ, որ ազգային ժողովում վերջերս Նիկոլ Փաշինյանը եւ իրեն սպասարկող օլիգարխներից մեկը մեր հայկական բանակը անվանեցին ոչ հայկական, եւ երկրապահից ես չտեսա գետ մեկ լավ թքած կներեք այդ օբյեկտների, այդ հացի, այդ պաշտոնների, մարզում ունեցած հնարավորությունների, տենդերների, եսիմ ինչի որ ձեր ապրած կյանքը, որ գնում չոքում եք սպարապետի գերեզմանին այս օրերին, իթե չեք ամաչում այն հանգամանքից, որ իբր Վազգենական եք, բայց Վազգենի վրա խաչ եք քաշել որպես արժեհամակարգ, որպես հավատամք, որպես առաքելություն։ Երկրորդը Շուշիի ազատագրման օրն էր, ավելորդ է ասել, թե Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով, ովքեր են այս երկու օրը Շուշիում մարդուկին Ալիևները, եւ երրորդ այո մեր հայրենական մեծ պատերազմի երկրորդ աշխարհամարտի հաղթանակներ, այդ երեք հաղթանակներից փաստացի մեկը մնաց, այսպես ասած, 3 տոներից, եւ այսօր ես որ շնորհավորում եի, բնական է, շնորհավորանքիս մեջ դառնությունը փաթեթավորում է լավատեսությամբ, որ նոր հաղթանակների խորհրդանիշ թող լինի այսօրվա մեր ամոթը, այսօրվա մեր կսկիցը, այսօրվա մեր այս ընկճված, համազգային ընկճված, ուղենիշները կորցրած, ոնց որ
կաթից կտրված ինչ որ շնիկներ լինեն, որպես ասքա, որ կորցրել է իր արիենտիրը եւ չգիտի ինչ անի, ոչ քայլել գիտի, ոչ ուտել գիտի, ոչ ապրել գիտի, ոչ մի բան չգիտի, մենակ նվնվալ գիտի եւ չգիտեմ, այս ամենից պետք է ծնվի ինչ որ մի բան, հա, ցավը կամ պետք է տարյունը կարաներ ծծվի հողի մեջ, անապատի մեջ չորանա եւ վերանա, իսկ կարող է արյունը սնել, սնել ինչ որ մի նոր բան, մի նոր սերմին ուշ տալ եւ այդ ցավը այդ սերմերին, իսկ ես վստահ եմ, որ հայկական հողում այդ սերմերը կան, հա, ուրիշ բան, որ այսօր մոլախոտների դարաշրջանը, որ այսօր ջունգլիների կանոնը, բայց ես վստահ եմ, որ առողջ կաղնիներ մեր հողից դեռ գիտեմ, հառնելու են, կներեք մի քիչ հուզական, լիրիկական, այտենց նախաբանի համար, բայց հա, եթե ուզում ենք դուրս գալ ճորճրան ձևականություններից եւ խոսել ի սրտե, ապա հնարավոր չի թաքցնել ոչ մի էմոցիա, կարող է բարեր ընտրենք, տաղավարում ենք, բայց այն, որ այսօրվա օրը հպարտություն է, իսկ այսօր պրոբլեմ, պրոբլեմ, որը հիշացնում է մեր ոչ այդքան հեռավոր փառապան ցանցյալը, եւ բերում է համեմատության մեջ կոտրած տաշտակի հետ այսօրվա, բան չգիտեմ, տեսնենք։ Շնորհակալ եմ, պարոն Աշոտյան, իսկապես օրը երևի պարտադրում է որոշակի հուզականություն, դուք պարբերաբար, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետև պարբերաբար ամենատարբեր ձևաչափերով, նաև Facebook-յան հենց ուղիղ եթերով հնարավորություն եք տալիս այս ամբողջ Հայաստանի շուրջ կատարվող իրադարձությունները հասկանալ, այդ մի գծի մեջ, ինչպես ասում են, տեղավորել։ Անկեղծ ասած, ես նույնպես ուզում էի այդ թեմային անդրադառնալ, բայց ձեր խոսքից բարոյական արժեքների հեղինակազրկման մի ժամանակաշրջանում ենք հիմա ապրում, շատ է խոսվել եկեղեցու դեմ արշավ, մեր հիմքը արմատի նստեյության ուղված են այս բոլոր սլակները։ Վերջերս դուք շատ կարևոր մի արտահայտություն օգտագործեցիք, մեզ ուզում են նաև սփյուռքազրկել, ինչքանով է սա կարևոր, ինչքանով է սա կարևոր հենց Հայաստանի արմատը պահելու առումով։ Շատ հերթական ցավոտ հարցն եք տալիս, ու չցավոտ հարցեր, եթե հարցազրույցները սարքած չեն, չկան այսօր, իսկ մեր հարցազրույցը սարքած չի եւ պետք է խոսենք ցավերից, այո։ Մեզ դիտավորյալ 18 թվականից տանում էին զրկելու մեր արժե համակարգից, սա պարզ էր ամենասկզբից, հա, 18 թվականին իշխանազավթման ժամանակ սկսեցին կոտրվել տաբուներ, օրինակ, քաղաքական գործունեության մեջ ընտանիք խառնելը տաբու էր, մրցակցիտ ընտանիք թիրախավորելը տաբու էր, մահ գուժելը, մահ բերելը տաբու էր, մարդում սաղ-սաղ թաղելու, այսպես ասած, այդ ամբողջ սատանիստական բաները տաբու էր, քֆուր տալը տաբու էր, կմեզ այդ անգամ այդ փաթեթավորված երկի պարի ժպիտի այդ կեղծավոր էքսպորտային իշխանապզավթման հեղափոխության վերսեի մեջ կար նաև այն բանը, որ Նիկոլեն Խնամքով թաքցնում էին արտասահմանյան մեդիաներից եւ այլն։ Եվ տասնյակ հազարավոր մարդիկ, որ մեզ մերժում էին, իրոք հավատում էին, որ սա երկի պարի ամերաշխության բան է, բայց տակից գործում էր սատանեական ծրագիրը, որի մեջ արդեն հենց խփել են բաների, որ առաջ չէր կարելի։ Նույն Սասուն Միքայելյանի տխրահարճակ խոսքը հիշեցինք, դա էլ էր տաբու կոտրելու ձև, հա։ Այդ տաբուացման ապատաբուացման, այսպես ասած, պրոցեսները գնացին հասան եկեղեցու վեապարի վրա հարցակումը, առհասարակ եկեղեցում կարելի էր քննադատել, բայց նման տեսակի վայրակ պետության կողմից ուղղորդվող քաղաքականությունը այդ տաբուներից հրաժարվելու մեջ էր, ու սենց շարունակ, չկա գետ մեկ հարց, անգամ գիտեք կենցաղային մակարդակով, հա, եթե վերցնենք, հա, մենք ավանդական հասարակություն ենք, ամեն ինչ չի, որ մեր մոտ գուցե ազգայինա կամ քրիստոնեական բարոյագիտության վրա է, հա, բայց այդ ամեն ինչը սիմվոլներ են, ամեն դեպս հայ քաղաքական ինքնությունը ինչի վրա է պահվում, 21-րդ դարում ինչի վրա ենք պահում, Արցախի ազատամարտ, պայքար, Շուշին որպես մարմնավորում, որպես գոհար, որպես մարգարիտ այդ ամեն ինչի,
ցեղասպանության միջազգային ճանաչում, Սփյուռքի հայապահպանություն և Սփյուռքի ներուժի օգտագործում, այսինքն մենք ինչ ենք ասում, 10 միլիոն հայ ենք, մեզ ինչ էր միավորում, լեզուն, մասամբ կրոնը, որովհետև կային նաև կաթոլիկ հայեր, ավետարանչական հայեր, աթեիստ հայեր, բայց քաղաքական ազգ մեզ դարձնում էր երկու հարց, Արցախն ու ցեղասպանությունը, այդ չի նշանակում, որ մենք պետություն չենք սիրում։ Այդ նշանակում է մենք այլևս պետությունը գիտակցում էինք, որ պետք է օգտագործել որպես ազգի հարատևման ու պայքարի գործիք։ Չէ՞ որ այդ պայքարը մենակ համազգային չէր, Արցախի միջազգային ճանաչման, ցեղասպանության դատապարտման պայքարը որտեղից էր կոորդինացվում։ Միջև մեր երրորդ հանրապետությունը Սփյուռքի գաղտոջախներով էր արվում։ Հենց որ ունեցանք պետականություն, առաջին նախագահից միջև երրորդը ներառյալ, դրա շեֆությունը պրոցեսի Երևանն էր վերցրել իր վրա, Սփյուռքի նախարարություն ստեղծելով, Սփյուռքի կառույցները համախմբելով, դարձնելով այս պրոցեսը ոչ թե ազգային, այլ համազգային խնդիր։ Եվ երբեմն ինձ ասում են, կարող է արժեքները կեղծային, դրա համար դա շուտ փլվեցին։ Չէ, արժեքները կեղծ չէին, պարզապես արժեքների արմատավորման համար ժամանակ է պետք։ 30 տարին այդ ժամանակը չէր, որ այդ արժեքները դառնային մեզ համար ոչ թե վերևից սերմանվող քաղաքականություն, խարսխված մեր ազգային ավանդույթների պատմության մշակույթի եկեղեցու վրա, այլ մենք չհասանք միջև տակեր, հա, դա չդարձավ նորմա։ Ոչ թե որ արժեքներն էին սխալ, այլ եկան մարդիկ, որոնք այդ արմատները սկսեցին ավելի շուտ փորել, քան այն արմատները այլևս հավերժ մտածային հողի մեջ։ Այսօրվա տոնի մասին էլ, որ հա, Սփյուռքի մասին խոսեցինք, հա։ Տեսեք, այո, ապա սփյուռքացնում են մեզ, որովհետև ինչ է անում Նիկոլ Փաշինյանը Սփյուռքի հետ, նախ իջացրեց Սփյուռքի հետ աշխատանքի պետական ինստիտուցիոնալ մակարդակը։ Մի բանա նախարարություն, մի բանա ես իմ ջրպետկոմին հավասար ինչ-որ մի բան, հա, անգամ դրսում ներկայանալու տեսակետից դա արդեն չէ բեր։ Բերեց իրան սպասարկող իր արժեհամակարգը, վատ իմաստով արժեհամակարգ բառը տենց ձևական իմաստով, հարիր ինչ-որ մի հանձնակատար, որը պարզապես Նիկոլի սպասարկում դարձավ ու ինչ ոչ մի բան։ Եվ առանձնապես ընդունված չէ հիմնական մասը։ Երրորդը, նրանք սկսեցին տարանջատումները, որ մցրել էին Հայաստանում, նախկին ներկա, սև սպիտակ, մտցնել նաև Սփյուռքի մեջ, քան այդ քաղաքական տարանջատումները գնացին մտան Սփյուռքի մեջ, հայկական դեսպանատները սկսեցին ոչ թե միավորել Սփյուռքը օրակարգի շուրջ, այլ բզբզկտել Սփյուռքին։ Եվ դա ինչին էր ուղված, նա պարզ է, չէ՞, որ մենք ունենք Սփյուռքի հիմնական երկու ալիք, նա Միշնադարյանը չհաշվեմ, էլի, հետ ցեղասպանական Սփյուռք և նոր անկախության ժամանակ սոցիալ-տնտեսական պատճառներով արտագաղթած հայրենակիցներ։ Նրանք մի ամբողջություն չէին, չէ, բայց կար համենայն դեպս դեսպանատների շուրջը միասին աշխատելու հնարավորություն։ Դեսպանատները սկսեցին վանել ավանդական Սփյուռքը, ավանդական Սփյուռքի կառույցները, ոչ միայն դաշնակցական, բայց հիմնականում դաշնակցական, և սկսեցին տեղ տալ, այսպես ասած, դեռևս չձևավորված, ոչ ազգային հենքով արտագաղթած, էլի մեջները հազարավոր հայրենակիցներ պահպանելով իրանց սերը, Արարատը, Կոնյակը, Երեխեն, Կիրակնօրյա դպրոցը, Հայաստան գալու առաջին հնարավորությունը, այդ սաղ կար, այդ կենցաղի մեջ դա կար, բայց չկար այստեղ, շատերի մոտ չկար, այն մարդկանց մոտ, ովքեր տարվեցին այդ գայթակությանը դառնալ իրանց համայնքի շեֆը։ Եթե առաջ համայնքի շեֆերը, ես պետք ասվի էլի, Հայաստանի հայկական ազգային մտքի, Սփյուռքի, այսինքն, սիրտը բաբախել է մերձավոր արևելքում, ուզենք չուզենք այդպես է, Սիրիա, Լիբանան, Իրաք, Հորդանան, Իրան, հա, այս տարածաշրջանում է բաբախել ազգայնականությունը հայկական Սփյուռքի, կապ չունի ունի ինչ կդնեք դաշնակցական, կապ չունի, սա վեր է, դաշնակցականը սահմանից հեռու, այլևս դաշնակցական չի, սահմանից անկում նա ազգային գործի չէ։ Եվ մերձավոր արևելքը առհասարակ սկսեց թուլանալ, այդ բոլորս ֆիքսում էինք, հա, հայկական էլեմենտը պակասեց, քրիստոնյաների դեմ հալածանքներ, խրդրություններ, պատերազմներ, ինքը իրանով այդ սիրտը, որտեղ կար, սկսեց թորշոմել, դրան գումարվեց Հայաստանի նոր իշխանությունների վնասարար քաղաքականությունը, էլ ավելի իջեցնելու հայ ազգային, այսպես ասած, ձայնը,
Եվ այո, հիմա այս վերջին հանդիպումները ոտից գլուխ սարկած են, չէ՞։ Ես գիտեմ, որ դեսպանները, որոնք ուզում են հանկարծ Նիկոլը, որ գալիս է իրանց մոտ այցով, մաքսիմալ պետք է իրանք սապոնվեն, հաճոյանան, ցուստան, որ իրանք կամակատար են, ամենալավ կոշիկը իրենք են լիզում, փայլացնում են պարզապես, սկսում են լոյալ մարդկանց հավաքել։ Դուք տեսել եք, ինչ փոքր միջավայրերում է, փոքր դալիճներում է։ Այդ դալիճների մի մասը Նիկոլի տարած պատվիրակությունն է, մի մասը դեսպանատան աշխատակիցներն են, մի մասը իր այդ ախրանիկներն են եւ այլն։ Ինչ որ մի խումբ մարդկանց են անանում, ստեղ հրավիրում, ասում են, էսա սփյուռքը։ Ու արդեն ական հայտ է որակից էլ հարցերի, հարցադրումներից էլ, որ այստեղ մեզ տանում են ապա սփյուռքացման, որովհետև ուսայլ է ծրագիր, հա, ինչու, որովհետև պատահական չի, չէ՞, որ Մեթյու Բրայզան կամ Չաուշօղլուն կամ կապ չունի, ցանկացած մարդում դժվար է մեղադրել հայրին սիրելու մեջ, ինչ ասում, ասում է, պրոբլեմա Նիկոլի, մեր Նիկոլի համար պրոբլեմա ընդդիմությունը եւ սփյուռքը։ Եվ սփյուռքը, այո։ Այդտեղ դեռ մնացել են հայկականության, ազգային արժանապատվության, շատ ճոռոմ բաներ չասեմ, հա, հայությունը տեղ է մնացել։ Հայկականությունը։ Իշխանամերձության մեջ հայություն չկա, այսօր չկա։ Թող ինձ ներեն են մարդիկ, ովքեր մտածում են, որ տուն են պահում դրամար են Նիկոլին Հաճոյանում։ Գիտեք, դուք տուն եք պահում ուրիշի քանդած տան հաշվին։ Դուք ձեր տունը պահում եք այն դեպքում, երբ որ կվարտալը մեծ հայրենիքը քանդվում է։ Դուք ձեր տունը պահում եք նրա հաշվին, որ հազարավոր արցախցիներ տնազրկվել են, հազարավոր ընտանիքներում սկում են մորմոքը իրենց որդիների չգոյության ֆիզիկական։ Այո։ Խոսքը չի գնում պետ ծառայողների մասին, պետ ծառայողները պետ քաղաքականությունից դուրս են, միշտ եղել են, կապ չունի։ Խոսքը գնում է քաղաքական նշանակումներով այսօր Նիկոլին ծառայող մարդկանց մասին, դեսպաններից մինչև այսպես կոչված գեներալիցետ, որովհետև ես չեմ ընդունում, որ Հայաստանում կա գեներալիցետ, այլևս ոչ թե որ սենց 21 թվականին փորձեցին ատամցուս տալ, իսկ հիմա գնում են Քոչարյան Անդոյի նման ոչ մի բանի մոտ հաճոյանում են, հետո ծպտուն չեն հանում, հա, այլ նրա համար, որ արդեն հիշեցրեցի ձեզ, Նիկոլ Խաչատուր-Սուքիասյանը ասացին, որ բանակը հայկական չէր։ Ուր է Թասիբով օֆիցերը հայկական բանակի։ Ես ընդամենը 90 օր եմ ծառայել, 44 օրյա պատերազմի ժամանակ զորակոչվել եմ, ես մինչ այդ չեմ ծառայել։ Ծառայել եմ պատերազմով։ Ես ինձ թույլ չեմ տվել, գիտեք, բժիշկ լինելով խալաթ եմ հագել պարզապես։ Ֆորմա չեմ հագել ռզինվորական։ Խի, որովհետև անգամ ունենալով դրա լեգիտիմ առիթը, լինելով բուժ ծառայության փոխգնդապետ, բժշկական արվարտած եւ այլ, կաֆեդրանցած կոչում ունեցող եւ այլ, ես ինձ դա թույլ չեմ տա, որովհետեւ մտածել եմ, այդ պիտի վաստակես, այդ վայենկոմատի պավեստկայով չի այդ շորը հագնելը, ոչ էլ կողքի որսորդական խանութից ψևդը կերծը զինվորական հագուստ գնելը, տես կանաչ խաքի մեջ ասա, այդ պիտի վաստակես, բա տղեր, դուք վաստակել էիք, առաջի Արցախը մարտեք անցե, ապրիլյանը կանցե, երրորդ է կանցե, մարտիկ է կործրը, ես զարմանում եմ պարզապես, ինչքան տարական բաներ պարզվում է մեր մեջ չկա, այդ մենք ինչի՞ սկսեցին, տարական բարոյագիտություն այսօր ճգնաժամի մեջ է, եւ խի խնդիրը չի հանգուցալուցում, ջան, որտեվ էս պրոբլեմը քաղաքական չի, այն ինչ որ կատարվում է Հայաստանում, քաղաքական պրոբլեմ չի, քաղաքականությունը այդ պրոբլեմի դրսևորումներից մեկն է։ Մենք ունենք խորը արժեհամակարգային ճգնաժամ, դրա համար Նիկոլ Փաշինյանը դեռևս վարչապետ է, որովհետև այն ինչ որ կատարվել է մեր ազգի հետ, դրա հանգուցալուցումը եթե քաղաքական լիներ, այնա 21 թվականին ընտրություններ եղան, Սարգին, չսարգին, մի մասը ընտրեց, մի մասը մի խոսքով ընտրվավ շակերտավոր, բա խի չի անցալուցվել պրոբլեմը։ Պրոբլեմը քաղաքական չի, ընդդիմությունն էլ, որ քաղաքական պայքարի է ելնում, պետք է գիտակցի, հասկանա, երկու անգամ փորձեցին, չստացվեց։ Պրոբլեմը քաղաքական չի, պրոբլեմը այն է, որ մարդիկ կորցրել են ընկալումը, որն է սևը, որը սպիտակը, սևը հրամցնում է սպիտակի դիմաց, սպիտակը սևի դիմաց, ուղենիշը կորցրած է, այնդ արդեն այդ շնիկների մասին կորցրել ենք մենք մեզ, դրա համար չգիտենք, որն է ճիշտ օրը սխալը, ազգովի չգիտենք, հին մեր արժեհամակարգը
քանդում են ճիշտ ու սխալի, բարի ու չարի հին անկալումները, որն էր առաջ բարին, որը չարը։ Բոլորս գիտեին, չէ՞, ընտանիքից ով որ ընտանիքա, ընտանիքում է մեծացել կամ գիրքա կարդացել կամ դպրոցա գնացել, գիտեն։ Այսօր դա չկա։ Նիկոլը դրա համար է վարչապետ, որովհետև եթե ազգս հասկանար ինչն է սև, ինչն է սպիտակ, ինչն է բարի, ինչը չար, Նիկոլը չէր մնա վարչապետ, որովհետև ինքը ակնհայտ սևա, չարա ու հրեշա, բայց չէ, տեսեք, հետևողական կերպով, օրինակ, էլի վերջին իր հարցազրույցները, ցեղասպանությունն ենք դնում արդեն արձականի տակ, մեծ եղերն է գրում կառավարության պաշտոնական, հիշում եք, չէ՞, իր այս վերջի հարցազրույցները Նեմեսիսի հերոսների արձան դնելը սխալի, գնում արդեն այս տոտալ պրոպագանդայի մեջ, մեզանից կերտում են բույս, պատմություն չունեցող, զգացմունքներ, մտածելու ունակություն չունեցող, կլինիկական մահ ապրող մարմին, ժողովուրդ, որին արհեստական շնչառությամբ ինչ-որ փողեր են միացրել, վենա են մտել, համեկի ապուշ եթերներն են դնում, կնել եք ուրիշ ալիքում, ուրիշ ալիքից եմ խոսում, բայց համեկ ուրիշ ալիք չի, իմ ու ձեր հարկերով աշխատող ձեռնարկությունը։ Մեր ազգից կերտում են բույս, որը պետք է մոռանա անցյալը, մոռանա իր երազանքների մասին, մոռանա իր կորուստների մասին, մեզ զրկում են մեր ցավից, մեր ներվից, շատ պարզ պատճառով մեզ ցավազրկում են, որ մենք մոռանանք այդ օպիումնի վիճակը, շատ հեշտ է կառավարել։ Պարոն Աշոտյան, եթե մենք ըստ էության սա արդեն արված է եւ փոքր, հա, դոզաներով, որը ինչ որ առումով սովորական է երևի դառնում հասարակությանը, օրգանիզմի վրա, մենք այդպես շատ ուժեղ ռեակցիաներ, արձագանքներ չենք տալիս, սրանից հետո սրա զուգահեռ իրականության մեջ փաստորեն բանակցությունների, ես չգիտեմ ճիշտ է արդյոք Վաշինգտոնյան, հա, այդ բանակցությունից կարելի ասել, որ սա նոր վերջնական ավելի ցավոտ մի փուլ ենք մենք մտնում։ Քանի Նիկոլ Փաշինյանը պատասխանատու է այդ բանակցությունների համար, այսինքն երկրի ղեկավարն է, մենք ամեն անգամ հայտնվելու ենք ավելի վատ վիճակում։ Ուզում եք ինձ 10 օրից հրավիրեք, ես ձեզ ապացուցեմ, էլի նույն տաղավարում, որ հիմա մենք ավելի վատ վիճակում ենք 10 օր հետո, քան այսօր ենք։ Երբ որ մենք ասում ենք Նիկոլը պետք է գնա, որտեվ ամեն անգամ ինչ որ ավելի լավ հնարավորություններ ունենք գոնե պահելու եղածը, քան դրանից ժամանակ անց։ Քան Նիկոլը մեզ պարբերաբար մցնում է տիղ մի մեջ, ոսմանդիմություն դու ինչ պետք է անեիր։ Գիտեմ, սկզբից մտցրել էր միջև ստեղ, հետո մտցրեց միջև ստեղ, հետո ստեղ, հետո ստեղ, ու ամեն անգամ հրճվում ասում է, դա ինչ պետք է անես այս վիճակում։ Կան ինք առնվազն հաջորդ փուլում ես չեն կողքի այդ տիղմի մեջ ու շնչայեղ չեն անելու։ Այն ինչ որ դուք ասում եք Վաշինգտոնյան բանակցությունը, ես գիտեմ իրանք ինչ են ուզում, ու Ալիևը անգամ դրան չի համաձայն։ Իրանք ուզում են երկու բան։ Առաջինը, որ Ալիևը ձևական համաձայնվի Բաքու Ստեփանակերտ երկխոսության, ինչի համար ձևական, որ Նիկոլ Հելնի եթեր քյոր մստի կներեք մեր ժողովրդին, ասի, տեսեք Արցախը ինքը իր ճակատագիրը կբանակցի, ինքը չի արդեն դավաճանություն ա, որովհետև թողել քո քոթոտին կներեք, հա, հրեշի դիմաց եւ ու դու ձեռքերդ լվաս քո հարազատից, դու հրեշ ես։ Ընտարանջատել հայ-ադրբեջանական հարաբերությունները Արցախյան ակամարցան խնդրից, եղել է ադրբեջանական առաջարկ։ Այդ հետո իմացան, որ ադրբեջանական է, սկզբից Արադ Միրզոյան մնացած տես լնգու լավազները խոսում էին, որ մենք պետք է տարանջատենք, ոնց նոր է շուցում են անում, քի են անում էս շուցումը, հետո Ալիևը էս վերջի Պրագայից հետո ոնց որ հելավ խոստովանեց, ասեց այդ մեր առաջարկն է եղել, այո, իրանք ուզում են այդ ձևական երկխոսությունը մեկնարկի, որ Ղարաբաղի ճակատագիրը գցեն Ղարաբաղցիների վրա, այդ դեպքում մի հատ դնում եմ սաղմիկոմ հուզականությունս, որ դա ապուշություն է, դնում եմ միկոմ, հարց եմ տալի, եթե Ստեփանակերտը պետք է Բաքվի հետ բանակցի, դու խի ես պայմանավորվում դրա պայմանների մասին, օրինակ խես սահմանափակում այդ բանակցությունների օրակարգը, խես ասում, որ պետք է բանակցի իրավունքների եւ անվտանգության շուրջ, խի, կան դու խի ես իրանց դնում, եթե դու իրոք ասում ես պետք է բանակցեն, ցող գնան բանակցեն, իրանք կորոշեն ինչի շուրջ կբանակցեն, Արցախի ժողովուրդը կասի ինքը ինչի շուրջա, կան դու պարտադրում ես օրակարգ, դու պարտադրում ես ձևաչափ, ես փաստաթուղթ էի հրապարակել
որի համաձայն էս բանակցությունները գնում են, իրանք չկարողացան հերքել փաստը։ Ինչ ասես ասացին, իրանք չկարողացան հերքել։ Ինչ ասես փորձեցին ասել, որ այդ դրամաբանության մեջ են տանում բանակցությունները։ Եվ երկրորդ բանը, որ իրանք ուզում են, հետևյալն է. ինչ ուզում ես տանք քեզ Ալիև, մենակ երաշխավորի, որ վերջ էլ չես ուզելու։ Միջազգային գարանտիաներն էլ ինչի մասին են այսպես կոչված, որ ինչ որ մեկը տեր կանգնի այն խոստմանը, որ իրանք տալու են։ Ու Նիկոլին ինչ ասում, ասում է 8 հատ գյուղ ունենք, պատրաստ են տալու, իբր ուտը ադրբեջանական այդ թեզա, վարելա հողերի արոտավայրերի դիմաց, ոսկի ակնհայտ է, չէ՞, որ այդ մարդը հիմար չի, այդ մարդը ավելի շուտ դավաճան է, որտեղ այտենց բանասողը, որ Տաուշի ամբողջ սահմանը դեռևս ամուրը նախկիններից մնացած սահմանն է, ու ամուր դիրքերով, դու ուզում ես դայել էրոզիայի ենթարկես, քայքայես, կան ինչ տալիս ես ստեղի գտնվող վարելահողդ վերցնում ես, այս դիրքը զիջում ես ադրբեջանցուն, որ այդ վարելահողում դու չես կարող աշխատես, որտեղ ինքը հակարակելու է։ Այս դիրքը զիջում ես, որ այս ճանապարհը ինքը վերահսկի։ Այս ինքն ու նա փոխանակասի նման թեմա, իրանք մեզ խափում էին, չէ՞, երկար ժամանակ ասում էին, տենց թեմա չկա։ Դա էլ էին ասում, այդ գյուղելի թեմա չկա։ Հա, բայց հիմա գյուղերն էլ ճանապարհներն էլ արդեն կան։ Այդ էլ էին խափում։ Բայց իրա ուզածը հետևյալն է. տամ ինչ ուզում եք, մենակ էլ բան չուզեք։ Ոչ մեկ դեռ չի կա։ Ոչ։ Հիմա արևմուտքի ակտիվացումը այս փուլում գինոր ակտիվացումը, տեսեք ինչ եղավ։ Վաշինգտոն, ով դրուկ հանկարծակի Վաշինգտոնից հետո ազդարարվեց Բրյուսելյան հանդիպման մասին։ Այն դեպքում, որ ընդհանրապես երկու շաբաթ հետո Կիշինյովում մեկը հանդիպելու էին։ Այո։ Արևմուտքը ռուսերեն լավ բարգա, պերեխվատա, հա, պերեխվատ արմա պրոցեսը Մոսկվայից, Մոսկվայի գլուխը խառնա Ուկրաինայով կոնտրնաստուպլենիայա, եսիմ ինչա, պլյուս Մոսկվայի ազդեցությունը չի հերիքում Արաֆային Կովկասում Ադրբեջանի գյամերը քաշելու համար։ Այդ պետք, հա, այդ պետք է ասել։ Ադրբեջանը պարբերաբար խաղում է Ռուսաստանի հեղինակության հետ, Ռուսաստանի հեղինակություն չի բավարարում այսօր կանխելու սեփական դիրքերի վատացումը։ Ու պարզապես Նիկոլին ինչ է անում, գցում է միայն ադրբեջանցիների եւ Ռուսաստանի վրա խնդիրները, այն դեպքում որ ինքը այդ երակում հայտարարության բաղկացուցիչ մասն է։ Մասն է, այսինքն իր պատասխանատվությունը։ Այդ դու այնքան չկաս, որ անգամ ենթադրենք Հաագայի դատարանի որոշումն է, չէ՞, հիշում եք թմկահարում, հա, հերթական բարոյական հաղթանակներ, բան։ Ական դու լավ, Ռուսաստանը չի կատարում իր պարտավորությունը, այնց ոնց որ պետք է կատարի։ Այդ ֆիքսացիա չի կա, փակա ԿՊՊ-ը դրած Միրատորսկի կոնտինգենտը աշխատում է, բայց ռուսական քաղաքական որոշում ամբողջությամբ ապավելու չկա։ Բայց դու Հայաստան ներկայացնող էակ, դու ես բերել, չէ՞, ես վիճակը։ Դու ես հանձնել Քելբաջարը, որ Լաչինը պաշտպանում էր։ Դու ես համաձայնել Լաչինի 5 կիլոմետրանոց այդ աղիքի վրա, որ չպիտի տենց լիներ։ Դու ես ափալ-թափալ համաձայնել Շորջանցիկ ճանապարհի, երբ որ 3 տարի ունեիր դրա համար։ Դու ես համաձայնել 200 քառակուսի կիլոմետր Ղուբատլուի եւ Զանգելանի շրջանից նոյեմբերի 9-ից հետո, այդ փաստաթղթից հետո տալ ադրբեջանցիներին ամբողջ Սյունիքը մերկացնելով։ Այդ սաղ դու ես արել։ Դու ես գնում ասում, որ Հայաստանի ժողովրդավարական իմիջը մեր անվտանգության լավագույն երաշխավորն է, դա իր 19 թվականի ելույթից եմ ձեզ մեջ բերել։ Պարոն Աշոտյան, դրան զուգահեռ հիմա ասում եմ, որ մենք առաջին անգամ ես այդպիսի արտահայտություն, երբ խոսում էին պետությունը կործանում է, ոչ մեկը չէր կարող պատկերացնել, որ պետության փաստացի ղեկավարող անձը կարող է ասել, որ եթե 2-3 տարի կարողանանք պահել, մենք պետություն կունենանք։ Ինքն է բերել այս վիճակի, ամենալավը ինքը գիտի ինչ արել ու ինչա պատրաստ անելու։ Իդեպ ինքը բան է, այն տենց մանյակներ են լինում, որոնք նախապես սիրում են ազդարել, թե ով է հաջորդ զոհը եւ ոնց են իրան այդ զոհին սպանելու, այս տենց բան կամ տենց նման ու մանյակներ կան։ Հայտարարում են, ասում են, այս հրան եմ հաջորդը խփելու, այս այնց ախառնվում են իրար բանման, մեկ է օփ ինքը այդ մանյակային իր բանի մեջ հայատիացության մեջ հայտարարում է, ինքը գիտի ինչ անելու։ Իսկ այս դեպքում վաղը մյուսօր կներեք ֆռալոյը, ասի, բայց ես դա սաղ ասել էի։ Դուք եք մեղավոր, որ ես փուլում ենք, որ ես կամ մենք եք փուլում ենք, այո, որ ինքը բառացի ասեց ազգային ժողովում ընդդիմության հարցը պատասխանը, հիշում եք,
Ասաց, ոչ մի նոր բան չկա այդ թղթում։ Ես դա սա ասել եմ, Ղարաբաղ Ադրբեջան, ինչ ասել, Ղարաբաղ Ադրբեջանն է եւ այլն եւ այլն։ Հետո չզարմանաք, հետո ես դա ամբողջ չասել եմ, ես այն հաբրգած մանյակներից եմ, որ հարբած է սեփական անպաշտպանությունից։ Ոնց որ Ալիևը հարբած է էֆորիայի մեջ իր հաղթանակից մեր նկատմամբ ու անպաշտպանությունից։ Նիկոլն էլ հարբած է նայած, որ այսքանից հետո հələ վարչապետ եմ, ասում եմ 100 անգամ մեռել եմ, հառնել եմ, ես իմ ինչ եմ արել, ամենքը բնականաբար սատանայական իմաստի մեջ է, էլի, եթե կինո անալոգիաները շարունակենք, այնց ամերիկյան կինոներ կան, չէ՞, այնց ուժես, որ քես գլխավոր հերոսներին թվում է, որ վեր վիշապը կամ բանը սպանված է, ֆռում են, այնց պատչում են իրար, մեկ էլ վիշապը այնց մի հատ չանչով ոսկի աղջկա վիզը կտրում է։ Այդ Նիկոլը այդ վիշապ ինքը ուշա քաղաքական իմաստով ուշա սատկում։ Մեզ ամեն անգամ թվացել է, որ վերջ, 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 չէ, ինքը շատ կենսունակ վիշապ է։ Պարոն Աշոտյան, այս դեպքում այս կենսունակությանը վիշապի ինչ-որ արևմտյան ներարկումներով է հնարավոր լինում այդ կենսունակությունը պահել, թե… Ես գուցե սենց ոչ օրտոդոքսալ, այսպես ասած, միտք հայտնեմ, Նիկոլ Փաշինյանը 18 թվականին եկավ իշխանության, որովհետև կար գեոպոլիտիկ կոնսենսուս աշխարհի կենտրոնների միջև, որ Սերժ Սարգսյանը պիտի գնա, որովհետև բոլորին Սերժ Սարգսյանը խանգարում էր Արցախի հարցով կարմիր գծերը պահելու համար, բայց գիտեք, Մոսկվան էլ, Վաշինգտոնն էլ, Բրյուսելին այնպես փաստացի ուզում էին, որ մենք գնանք, բայց ամեն մեկը մտքում իր սեփական ծրագիրն ուներ, հա։ Այսօրվա վիճակում պատերազմից հետո էլ կար գեոպոլիտիկ կոնսենսուս, որ Նիկոլը պետք է մնա։ Ռուսաստանի համար դա երաշխավորություն էր իրանց երակողմ հայտարարությունների կյանքի կոչելու, ստաբիլության տարածաշրջանում նոր կոնֆիգուրացիա, ստատուս կոն փոխվել էր, իրանց պետք էր մարդ, որը որ ստորագրել է ու կառավարելի է։ Արևմուտքին էլ էր պետք, որովհետև արդեն իրանք զգացել էին այն հոտը, որ ռուսական ազդեցության բանը տարածաշրջանում իջնում է, հայ-իրանական սահմանը, որ առաջ 130 կիլոմետր էր Արցախի շնորհիվ դարձել է 30 քանիս, բոլորին պետք էր, ու բոլորը սկսեցին տարբեր ձևերով համոզել արտահերթ ընտրությունների գնալ։ Այդ արտահերթ ընտրությունները պետք էին բոլորին, բացի հայ ժողովրդից, բոլորին պետք էր։ Արտահերթ ընտրություններով էլ փաստացի բոլորը երկրպագում էին Նիկոլ Փաշինյանին, որովհետև ամեն մեկը իր մտքում ունենալով խի։ Եվ ես այդ արտահայտությունը պարբերաբար անում եմ, ուզում եմ հիմա էլ անեմ։ Նիկոլ Փաշինյանը սպասարկում է գեոպոլիտիկ շահերը այն մայրաքաղաքի, որտեղ գտնվում է։ Ով վերջինը իրան դղկցրեց, ինքը այդ դրա ուդարի, այսպես ասած, դրա ահից այդ բանն անում, բայց մտքում ինքը իհարկե ռուսաֆոբ է։ Բայց ռուսաֆոբ, ռուսաֆոբ, այսօր գնացել ենք Ռուսաստանի դեսպանատում հաղթանակի օրվա շնորհավորանքի պրիոմի, ԿՊ-յական կոնտինգենտի բիոզանգվածի խտությունը ավելի մեծ էր, քան երևի ազգային ժողովում, այդտենց բոլորը դրուկ գնացել են այդտենց, որովհետև իրանց ղեկավարը Մոսկվայում է, հասկանում եք, հետո գնալու է Բրյուսել, ուրիշ բան ասի, ես ինքն Նիկոլ Փաշինյանը ձեռը տալիս այս պահի դրությամբ անգամ բոլորին, որովհետև ոմանց համար նա պարզապես օգտակար իդիոտ, այնց հայտա տերմին կա անգլերենում, useful idiot, այնց մարդ, որը այնց իր օգտագործվում է, իր հիմարությունը օգտագործվում է, եւ այս գեոպոլիտիկ աշխարհում, այսպես ասած, ինքը մեզ անել է աճուրդի, ես դա վաղուց եմ ասել, ով ավելի լավ պայմաններով կերաշխավորի Նիկոլի կողմից հայրենա վաճառությունը, հայրենա վաճառությունը, այս առումով էլ, հա, հիմա մի իր անվտանգության այս մասն է ապահովում, սեփական երաշխիքը, իհարկե։ Պարոն Աշոտյան, շնորհակալ եմ, մեր ժամանակը սպառվել է, բայց ես ուզում եմ անպայման խոսենք այս իրավիճակում, տպավորություն է, որ մենք ինչ-որ բանի սպասում ենք աշխարհակաղակական այս վերադասավորումների իմաստով։ Ի վերջո, որտեղից պիտի լինի եւ արդյոք այդ դուք շատ ճիշտ նշեցիք, որ կարծես առանցքը կորցրած լինի հասարակությունը, արդյոք պիտի էլիտան կամ ինչ-որ մի համախմբելու, որևէ մի ուղղությունը ճիշտ դնելու եւ այդ արդյունքին զրույցները անկեղծության մեջ են մեր այսօրվա անդիմության նախորդ ձևաչափը կենսունակ չի։ Լեգոներ են, չէ՞ լինում լեգոներ։
հավաքում այդ լեգոներից սենց կարողանում ես հավաքել տարբեր բաներ, կարողանում ես հավաքել ինքնաթիր, նավ, աշտարակ, տուն, այն ինչ որ այդ նաբորից, հակա Նիկոլական նաբորից, լեգոից հավաքվել էր նախորդ պայքարի ժամանակ, այդ ֆորման, այդ նավը, այդ ինքնաթիրը կենսունակ չի, չկրեց Նիկոլին, այդ լոգիկայի մեջ կարծում եմ նման բաղադրիչներից պետք է հավաքել նոր կոնֆիգուրացիա, նոր, այսպես ասած բան, թե չէ Նիկոլի Վարկանիշը կպած ընկնում է հետևողականորեն, անկում է ապրում, դա ամերիկացիներն են նաև, հա, արձանագրում, երբ որ մեր օպոնենտներն ասում են, դա մեկը ինքը առաջի տեղում, հա, ճիշտ են ասում, բայց խափում են որտեղ, առաջի տեղում Նիկոլը չի սոցհարցումներով, առաջի տեղում բոլորին դեմն է, ոչ ոքը, եթե նայում եք սոցհարցման տվյալները, հա, Նիկոլ առաջի տեղում է, 14%, հետո Հայաստան դաշինքը 5-6, 8, չգիտեմ, մենք 3-4 ենք, հետո եւ այլն, եւ այլն, այնտեղ կոնսոլիդացված վարկանիշն է, հետո ամենամեծ դիագրաման ոչ ոքն է, այս են մարդիկ են, որոնք արդեն Նիկոլին չեն սիրում, բայց դեռևս Նիկոլի ալտերնատիվ չեն գտել, եւ այս է Նիկոլա փոխության բանաձևը, այս է, թե դա որ կոնֆիգուրացիայով կլինի, որ դեմքերով, ընդդիմությունը ունի, ես 100 անգամ ասել եմ, դեմքերի ճգնաժամ կարիք, խոսույթի, գաղափարների մեթոդաբանության, բայց եթե փորձենք բանաձևել, Ստեփանակերտը պետք է դիմանա, միջև Երևանը փոխի, Երևանը պետք է փոխի Նիկոլին, բայց Ստեփանակերտը պետք է դիմանա, դրսի քամիները, իդեք ամենալավ բանը այն էր, որ եթե մենք ազգովի ինքնուրույն մենակով սա անենք, մենք ունենք այդ պոտենցիալը, իհարկե բարենպաստ պետք է լինի նաև փոթորկալից աշխարհակահաղական օվկիանը, այսպես ասած, պետք է լինի փոթորկալ բարենպաստ, առնվազն մի զուգընթաց քամի, գոնե մի հատ պապուտնի վեցը, մի հատ պետք է լինի, թե չէ եթե առագաշ չունենանք մենակ ուժներս բիլակների վրա դնենք, կարող է շատ հեռու չգնանք, եթե շատով կպնենք կգնանք, բայց հենց շատով կպած չենք, այսինքն բոլոր դեպքերում փրկությունը Երևանում պետք է լինի, բայց Ստեփանակերտը պետք է դիմանա, եթե իմի փորձեմ բերել, Ստեփանակերտը պետք է դիմանա այնքան ժամանակ, մինչև Երևանը փոխի, բայց մենք, այո, չարաշահում ենք արցախցի մեր քույրերի եւ եղբայրների լավատեսությունը, պայքարելու պատրաստակամությունը, համառությունը, չնահանջելու ունակությունը, տոկունությունը, սաղ չարաշահում ենք, այս հարցը նոյեմբերինից հետո պետք է լուծված լիներ, մենք կլինենք լրիվ այլ իրականության մեջ, ու ես պատրաստ եմ ապացուցել դա ամեն փուլում։ Պարոն Աշոտյան, եւ այս պահին նշեցիք, որ պետք է դիմանա, մենք պիտի կարողանանք փոխել, նշեցիք նաեւ, որ բավական մեծ մի հատված բոլորին դեմ է, հա, ըստ էության, այս հատվածը, այ մենք որոշակի բաներից ըստ էության չենք բացահայտ շատ-շատերը, նաեւ ընդդիմադիր, հա, դաշտում չեն ուզում դրա դեմ հենց բարերով պայքարել, օրինակ նախկին ներկան, ինչպես դուք նշեցիք, սա դեռ մնում է մեր խոսույթում, կամ այդ ընդունված արտահայտությունը, դե նախկինների ժամանակ կային, իհարկե կային թերություններ, բայց հիմա երբ համեմատում ես նախկինների ժամանակ, մենք ունենք տոներ, դեռ կենցաղային օրինակով սահմանափակեմ, էլի տենց սեքսիզմի մեջ չմեղադրեք, ոնց որ կինը իր գերդաստանի մոտ ունենալով ներկայումս նարկոման ամուսին, բողոքի նրանից, որ նախորդ ամուսինը ուշ էր գալի տուն, կամ խմած էր, կամ սիրած էր պահում, կներեք, շատ կենցաղ է, շատ վատ էր, որ խմում էր, սիրած էր պահում, վատ էր, օքեյ, բայց այսօրվա ամուսին նարկոմանա, նարկոմանա, դա դուրս չի գալու այլևս, որովհետև դա քաղաքական իմաստով պատմության, քաղաքական պատմության մի մաս է, մենք այդպես փուլ ունեցել ենք, այն ցավոտ է, այն վատն է, բայց դա արդեն մտել է տերմինաբանական, ամենալիպես պետք է հիշենք, չէ՞, որ այդպես բան ա եղել, դա դուրս չի գալու, եթե նկատի ունեք, դուրս չի գալիս ոմանց ուղեղներից, այո, դուրս չի գալիս քայլանելու համար, գործելու համար, շատ մարդիկ կան, որոնք իրակ իսրտեմես չեն սիրում, մերժել են, շատ լավ հասկանում են, որ Նիկոլը աղետ է, բայց իրանց մեջ չունեն այդ խիզախությունը, ազնվությունը խոստովանելու, որ այն ժամանակ էլ են սխալ արել,
Ոչ թե սխալ են արևոր մեզ մերժել են, թե պետ էտել են սխալ արել, հա, մերժել են, սխալ են արևոր, հետո չեն ասկացել, որ իրանց ուսերի վրա հրեշ են բերում Բաղրամյան 26, Նիկոլ Փաշինյանը չէր ասում Սերժին մերժելուց, որ ինքը ուզում է վարչապետ, խապեց, տարավ, տասնյակ հարյուր հազարավոր մարդկանց քյոր մստեց, վրցրեց, խոստացավ ամեն ինչ բոլորին, հա, չեմ էլ ասում ինչ արեց իրականում, հետո լավ, երբ որ Սարգս Սարգսյանը գնաց, որպեսի չլինի բախումներ, հիմա մեզ մեղադրում են, որ մենք ենք բերել Նիկոլին մարդիկ, ովքեր պահանջում էին, որ մենք գնանք Նիկոլը գա, այս ցնդելիք է, այդ նույն մարդիկ ասում են, թե Սերժը, Նիկոլը Սերժի պրոյեկտն է, թե ասում են Սերժը ուզում էր երրորդ սրոկ գնալ, այսինքն այնպես ցնդաբանություններ են ասում, այսինքն մարդիկ, ովքեր հրապարակում մեզ մերժել են, փաստորեն ասում են, որ Սերժն է իրանց ուղարկել հրապարակել մեզ մերժել, այսինքն սեփական սխալ ընդունելու խիզախությունը դեռևս ոչ բոլորի մոտ կա, բայց կա անկալում, որ այս ինչ որ կա չպե է, սա հայտարարություն է, եւ սենց փաթեթավորվում են, տես երբեմն մունդար, երբեմն շատ պրիմիտիվ, երբեմն ավելի խորամանկ հիմնավորումների մեջ, այդ սա դնում եմ մի կողմ, հա, այդ չի մեր խնդիրը, մեր խնդիրը նրա մեջ է, որ մենք նորից վերադառնամ այսօր արժեամակարգային ճգնաժամի մեջ ենք, երբ որ բոլորս հասկանանք ինչն է ճիշտ, ինչը սխալ, ուտեղ պետք չի չէ հեծանի որինել, այս արևմտյան շատ եմ երկարացնում ձեզ հետ, վաղով չեմ ձեզ էլ ասեմ, վերջացնեմ, այս սևդո արևմտյան արժեամակարգի իմաստավորն է փոխարինել կրոնական բարոյագիտությունը, կապ չունի հուդայական է, քրիստոնեական է, էթիկայով, այդ էթիկան էլ նեոլիբերալ է, կան այդ էթիկան իր սև ու սպիտակի սեփական չափանիշն ունի, եւ այստեղ է, որ մեզ մոտ այդ եկեղեցու կարևորությունն է հայտ գալիս, ազգային տարերի կարևորությունն է հայտ գալիս, ու որ ասում են չի պավորում են, չի պավորում են, բոլորը վակցինաներից վախենում էին, ես ի՞նչ է, Նիկոլն է մեզ չի պավորում, Նիկոլը 18 թվականից էս մեր ազգին չի պավորում, շնորհակալ եմ շատ, Վարան Աշոտյան, ինչպես միշտ շատ հետաքրքիր, այսօր մի քիչ ուղղությունը մտածում էի վերջին իրադարձությունների այս հանդիպումների, բայց շատ ավելի ընդարձակ ամբողջական ստացվեց, շնորհակալ եմ շատ, ես եմ շնորհակալ, սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտն է, ամենա բոլոր իրավիճակներում իրականում կողմնորոշվելը դժվար է, քանի որ այս քաոսի մեջ հնարավոր չի հասկանալ ինչի վրա ուշադրություն է հրավիրել, ինչից զայրանալ, ինչից զարմանալ, այնուամենայնիվ Արմեն Աշոտյանի հրապարակումներին կարծում եմ բոլորս հետևում ենք, որպեսզի հասկանանք մեր իրա երկրի շուրջ կատարվող նաև տարբեր, հա, ինչի մասին է խոսքը, ինչ է կատարվում մեր երկրի շուրջ, երկրի ներսում ու դրսում, այնուամենայնիվ մի բան ակնհայտ է, հոգեբանությունն է կառավարում մարդուն ու պետությանը, նաև պետությունը կառավարողներին, եւ երևի ժամանակն է սեփական փոքր ու մեծ սխալներին դեմքով դառնալ, որովհետեւ ժամանակներն առաջ են գնում եւ մաններ փոքր բաներն ամեն դեպքում մնում են յետևում, ամեն դեպքում հողմերից հետո են պարզ դառնում, թե որ կան ծառերն են կանգուն, շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Ստեփանակերտը պիտի դիմանա, ինչեւ Երևանը կարողանա լուծել հարցը, մեխանիզմը սա է։